Երեկո եթերում ամբենը հայերեն տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին Բրյուսել կատարած այցի շրջանակներում հանդիպել է եվրոպական հարևանության, քաղաքականության և ընդլայնման հարցերով եվրոհանձնակատար Օլիվեր Վահերհեյն։ Հանդիպմանը շեշտը դրվել է եվրոպական և եվրոատլանտյան ինտեգրման գործընթացին, ընդգծվել է Եվրամիության հետ ավելի խոր տնտեսական և ոլորտային ինտեգրման կարևորությունը։ Բացի այդ, վարչապետը նշել է, որ կառավարությունը հավակնոտ ծրագիր ունի 2024 թվականին Եվրամիության լիիրավ անդամակցության պաշտոնական դիմում ներկայացնելու համար և որ քաղաքական և տնտեսական բարեփոխումների իրականացումը կշարունակվի։ Թե ինչ պայմանավորվածություն ձեռք կբերվի ընդդիմություն կառավարության միջև, դեռևս անհայտ է։ Արդեն 5-րդ օրն է Քրիստիան Դանիելսոնը հանդիպումներ է ունենում կողմերի հետ։ Այսօր առավոտյան Շարլ Միշելի հատուկ ներկայացուցիչը և ԱՄՆ-ի դեսպանը գտնվում են Եվրամիության գրասենյակում, սակայն դեռևս ոչ մի ընդդիմադիր կուսակցություն չի եկել տեղ։ Ընդդիմության պահանջները երկփեխվել են։ Մի մասը պահանջում է արտահերթ ընտրությունների անցկացում և քաղման տարկյալների ազատ արձակում, իսկ մյուս մասը ավելի կարևորում է դատական և ընտրական բարեփոխումները։ Համաձայնություն գալու վերջին քայլերը ամենադժվարինն են առաջ Վրաստան։ Բանակցային գործընթացին այսպես արձագանքում Ֆրանսիայի դեսպանը Վրաստանում։ Դիեգո Կոլասի Թվիտերյան գրառման մեջ կարդում ենք. Շնորհակալություն Դանիելսոնին, Եվրամիության և ԱՄՆ-ի կատարած բոլոր աշխատանքների համար։ Բոլոր կողմերը հնարավորություն ունեն ցույց տալ, որ բանակցությունները պատասխանատվության զգացումը և քաջությունը կարող են օգնել լուծել տարաձայնությունները և ամրապնդել ժողովրդավարությունը։ Արդի համար սա կլինի դաս, գրել է Դիեգո Կոլասը։ Խորհրդարանում քննարկման թեմաներն էին կառավարություն, ընդդիմություն, քաղաքական գործընթացներն ու բանակցությունները, բացի այդ պատգամավորները քննարկեցին պատվաստումների կարևորությունը և հասարակությանը տեղեկացնելու անհրաժեշտությունը։ Նիստի ժամանակ վեճի ըմբռնկվել Թեա Ծուլուկյանին և Ալեկո Էլիսաշվիլին, վեճի պատճառը Բաթումիում իրականացվող շինարարությունն է եղել։ Օրենսդիր Մարմինը քննարկել է նաև վարչապետի այցը Բրյուսել։ Այսօր երկու անչափահասները Գյորգի Շաքարաշվիլիի գործով դատապարտվեցին 10 տարի և 6 ամիս ազատազրկման։ Սխեթայի շրջանային դատարանը Գյորգի Շաքարաշվիլիի կանխամտածված խմբով իսպանության գործով դատավճիրը հայտարարել է մարտի 9-ին և բոլոր 5 ամբասադրիալների մեղավոր ճանաչել։ Գործի դատավորը որոշվում է կայացրել 3-ին՝ Արչիլ Գորգաձեին, Վախտան Չիկովանին և Նիկոլոս Ռևազիշվիլին դատապարտել 16 տարի ազատազրկման։ Այսօր երկրորդ օրն է Վրաստանում պատվաստումները իրականացվում AstraZeneca-ի պատվաստանյութով ներգրվելու համար, բուժոլորտից գրանցվել է 5000 աշխատակից։ Պատվաստումների տեղերն ամբողջությամբ լրացված են Իաշվիլիի կլինիկայում, ասում է Իվան Չխեիձեն։ Իմունական խարգելման ազգային խորհրդարանական խմբի ղեկավարը անհիմն է համարել AstraZeneca պատվաստանյութի վերաբերյալ կասկածները և հավելել, որ ոչ մի կողմնակի ազդեցություն չի հաստատվել։ Չխեիձեն մեկ անգամ եւս իր գործընկերներին կոչ է արել պատվաստվել և դրանով իսկ օրինակ ծառայել բնակչության համար։ Մեկ օրվա ընթացքում Վրաստանում գրանցվել է 537 նոր դեպք, ապաքինվել է 128 պացիենտ, մահացել 8-ը։ Վարակի բացահայտման դրականությունը օրականը 1.4%, վերջին 14 օրվանը 1.52%, իսկ վերջին 7 օրվանը 1.45%։ Այսօր առողջապահության համաշխարհային կազմակերպությունը AstraZeneca պատվաստանյութերի անվտանգության քննարկման վերաբերյալ հանդիպում կանցկացնի։ Հարցը օրակարգվում է բարձրացվել այն բանից հետո, երբ եվրոպական շուրջ 20 երկիր հնարավոր կողմնակի ազդեցություններից խուսափելու պատճառով ժամանակավորապես դադարեցրել է պատվաստանյութի օգտագործումը։ Նախատեսված ստուգման զուգահեռ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը վերջին օրերին բազմիցս վստահություն է հայտնել պատվաստանյութի անվտանգության նկատմամբ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավարը ասում է, որ այս պահին կողմնակի ազդեցություններ չի գրանցվել։ Մարտի 18-ին տեղորայքի Եվրոպական գործակալությունը տեղեկատվությունը վերանայելու համար հանդիպում կանցկացնի։
Տրանսպորտային սխեմայի նոր ինտեգրված համակարգ Թբիլիսիում մայրաքաղաքում կգործի 300 նոր կապույտ միկրոավտոբուս։ Տոմսի գինը 50 թեթրի է, բացի այդ վերցրած տոմսը 1.5 ժամվա ընթացքում կլինի հասանելի, ակտիվ կլինի միկրոավտոբուսներում։ Փոխքաղաքապետ Իրակլի Խմալաձեի խոսքով միկրոավտոբուսներում ուղևորները կօգտվեն նաև բոլոր արտոնալ պայմաններից, որոնք այժմ գործում են մետրոյում և ավտոբուսներում։ Ինչ վերաբերում է միկրոավտոբուսների ամբողջական բարեփոխմանը, ապա գործընթացը կավարտվի 2021 թվականի վերջին։ Էխո Մոսկվային տված հարցազրույցում Նինո Բուրջանաձեն անդրադարձել է արկա իրավիճակին Վրաստանում և ռուս-վրացական հարաբերություններին։ Միացյալ Վրաստանի առաջնորդը նշել է, որ Ռուսաստանի հետ երկխոսությունը անհրաժեշտություն է և որ Վլադիմիր Պուտինը այն անձնեով կարող է ազդել երկու երկրի հարաբերությունների վրա։ Նինո Բուրջանաձեն մեծ սխալ է համարում Ռուսաստանի կողմից Աբխազիայի և այսպես կոչված Հարավային Օսիայի ճանաչումը։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք 20:00-ին։